Ես Սևակի հարցը պիտի շարունակեմ եւ երևի նաեւ ամփոփման ինչ որ տանեմ։ Սևակը երբ ասաց, որ ինչ է մնալու երկրից մինչև 2026 թվականի ընտրություններ, գուցե ոչ մի բան չմնա։ Ինչ նկատի ուներ նաև ըստ էության, որ հիմա մեր լրատվական թողարկման գովազդը չեմ անում, կարիք չունի կարծում եմ, բայց մեր լրագրողներից շատերը իրենց vox pop-երի ընթացքում արձանագրում են, որ մարդկանց մոտ հուսահատությունը հասել է այն աստիճանի, որ շատերը մտածում են, որ ինչքան էլ ընդդիմությունը խոսի, ինչքան էլ ակտիվ լինի, ինչ էլ անի, այդ թվում իհարկե նաև դուք որպես խորհրդարանական ամենամեծ ընդդիմադիր խմբակցության քաղաքական թիմի ղեկավար, ոչ ոք իրականում չի ցանկանում ստանձնել իրական պատասխանատվություն եւ երկրի ղեկը վերցնել իր ձեռքը։ Չնայած դուք քաղաքական գործընթացների մեջ մնալով ըստ ձեզ տալիս եք սպառիչ պատասխան այս հարցին, որ եթե ես կամ, ուրեմն ես ուզում եմ վերցնել, բայց պետք է խնդրեմ, որ մի հատ այոյով ու ոչով սպառիչ պատասխան տաք, դուք պատրաստ եք վերցնել, թե չէ, եւ եթե պատրաստ եք, ապա ենթադրենք 26-ի ընտրություններով երկրի ղեկը անցնում է ձեր ձեռքը։ Ինչպես եք պատկերացնում ոլորտային, հա, կուզեմ, որ ոլորտներով անցնեք լուծումները այն անլուծելի թվացող հարցերի, սկսած խաղաղության բանակցություններ, անվտանգային մարտահրավերներ, սահմանազատում, ինչ ելքեր եք տեսնում Արցախի հարցում, ինչպես եք պատկերացնում Սփյուռքի հետ։ Չէ, գիտեք, նոր հարցադրի, դա Չէ, չէ, չէ։ Ուզում եմ բանալի լուծումներ ունեք ամեն ոլորտին գոնե, թե չէ։ Թե գուցե օրինակ Արցախի հարցը էլ չեք տեսնում ոչ մի լուծում։ Դուք ձեր շփման մակերեսին, եթե մեկի հետ ինչ-որ մի հարցի շուրջ խոսում եք կամ ինչ-որ մեկի հետ ուզում եք գործ բռնել, ու առաջի հերթին սենց նայում եք, ասում եք, իսկ այս մարդը այդ շնորհքը ունի, թե չէ, ի վիճակի է սա անել, թե չէ, երևի այդպես է, չէ՞։ Ես կարծում, սենց ենք փորձել։ Հիմա անցնենք իմ անցյալը, իմ, ասած, կոպիտ ասած, այդ background կոչեցյալ։ Ես Ղարաբաղում առաջի դեմք եմ դառել, երբ Ղարաբաղի 50%-ը կորսված էր, ավելի քան 50%։ Հույս չկար մարդկանց մոտ։ Ես ստանձնել եմ պատասխանատվությունը, Պետական պաշտպանության կոմիտե է ստեղծվել, ղեկավարն եմ եղել եւ իմ առաջարկով այդ վիճակից հանել եմ եւ հաղթանակով ավարտել։ Եթե ասեմ, որ ես ամբողջ էսենց ըստ քայլերի ունեի, թե ինչ պիտի անեմ, չէ։ Ասենց բազային մի քանի քայլ կար, որ գիտեի, որ պետք է ամբողջ ժողովրդին մոբիլիզացնես, պետք է հստակ խնդիրը դնես, պետք է արդյունավետ կառավարես, պետք է մարդիկ պատասխանատու լինեն ամեն իրենց քայլի համար։ Արել ենք, հաջողվել ենք։ Ավելի կազմակերպված ենք եղել, քան Ադրբեջանը, եւ հաջողվել ենք։ Երբ որ եկել եմ Հայաստան, ինձ հրավիրել է Տեր-Պետրոսյան 97 թվականին։ Դուք երևի չեք հիշում, այդ տարիքի առումով վիճակը խայտառակ էր։ 9-10 ամսվա աշխատավարձի եւ թոշակների պարտք էր։ Թոշակների նույնիսկ մի տարի էր։ Հիմա մի քանի ամսում ոչ միայն պարտքերը փակեցի։ Դրանից հետո 10 տարի ես եղել եմ նախագահ, վարչապետ ժամանակ արդեն այդ հարցը լուծեցի։ Մեկ օրով ֆինանսավորում չի ուշացել։ Ոչ աշխատավարձ, ոչ թոշակի, ոչ մի բան։ Այդ կարգապահությունը եղել է։ Հիմա իմ կոպիտ ասած անցյալը հուշում է, որ ես ի վիճակի եմ ճգնաժամային իրավիճակներում արդյունավետ կառավարել, ինչ որ հաջողության հասնել։ Հիմա եթե մի ուրիշ մարդ կա, ով նման բան ունի, նման կենսագրություն ունի, ես գնամ այդ մարդու համար, ես ինքս կվերկեմ։ Ես ուրախ կլինեմ իմ ազատ կյանքով ապրելու։ Հիմա ես ասում եմ, ես այն մարդն եմ, որ կարող եմ այս հարցերը լուծել։ Չեք ուզում հարցերը լուծվի, գնացեք, ուզում եք քվեարկեք, ուզում եք հարցերը լուծվի, քվեարկեք։ Սենց ա լինում։ Ու ես ինքնաբան մարդ եմ։ Սա այն դեպքը չի, որ ինձ դա պետք է ինչ-որ բանի համար։ Ոչ մի բանի համար։ Ինձ համար սա այսօր հակառակը ծանր բեռ է լինելու։ Հիմա գիտեմ ոնց պետք է անել, թե ոչ։ Ընդհանուր այո, որ ասեմ ամեն մի կետերով, ծրագրերով, իհարկե չէ։ Դրա համար թիմ պիտի հավաքես, որոնք մասնագիտորեն, բացի էս մսով ճաշ եփելը, նաև ամեն մեկը իր մասնագիտությունն է, մասնագիտությանն է տիրապետում եւ այդ թիմը պետք է վստահես։ Հիմա լավ, ես Միգուցե ավարտեմ այսպիսի մի բանով, մի միտք ասեմ, ես չեմ այդ մտքի հեղինակը, վերջում կասեմ ով է այդ մտքի հեղինակը։ Ընդհանրապես կա այսպիսի մոտեցում, որ երբ տգետը դառնում է առաջի դեմք, թագավոր ա լինում, թե ինչ ա լինում, որպես կանոն ինքը իր թիմակիցներին, իր պատասխանատու անձանց հավաքում այնպիսի մարդկանց, որոնք իրենից ավելի տգետ են, որ իրենց ֆոնի վրա ինքը սենց ավելի բաներ է արել, ինքը հանճարի, գոնե հանճարի մոտ ինչ որ բան տպավորություն թողի։ Նրանք ամեն մեկը, քանի որ այդ տեսակի մարդիկ են ընտրում, ընտրում են եւս այդ կարգի մարդիկ իրենց ներքևում եւ ամբողջ պետական բուրգը դեգրադացվում է։ Դեգրադացիայի ենթարկում։ Մենք ունենք այս պատկերը։ Հիմա այն ինչ նկարագրում են, նկարագրվել է Մակիավելիի կողմից 15-րդ դարում։ Ուղղակի մարդիկ թող վերցնեն այդ պրինց իր աշխատանքը կարդան։ Սա հայտնի բան է։ Եվ դրանից հետո բազմաթիվ անգամ տարբեր ձևով հաստատվում էր սա։ Մենք մեր ամենից մեծ պրոբլեմը Հայաստանում կառավարման պրոբլեմ է։ Այդ պատասխան այդ հիմնական հարց է։ Կառավարման պրոբլեմ է։ Մարդիկ չգիտեն, սենց փորձում են։ Այդ բան կար է, էլեկտրիկները, էլեկտրիկը բանից չի հասկանում, փորձում է, էլի, որտեղ հոսանքը խփում է, ասում է, օքեյ, չէ, ստե վտանգավոր է։ Ռուսերեն ասում են методом втыка, բան է ստուգում, էլի։ Հիմա այս վիճակում ենք մենք։ Բայց այս սա բերում է նրան, որ մեր ամբողջ ժողովուրդը բան անում, այս փորձերի համար սենց կրոլիկ է դառել։ Ձեր փորձից երկու ֆորս մաժոր ներկայացրեցիք։ Եթե հաջողվենք, ուրեմն կարամ երրորդ ֆորս մաժորը հանեմ։ Իսկ ինչ մասշտաբի ֆորս մաժոր է այս մեկը համեմատած նախորդ երկուսների հետ։ Ավելի ծանր։ Ավելի ծանր, բայց նաև իմ փորձն ավելի շատ։ Կոպիտ ասած, Հակակշռում է։ ֆորս մաժորների հաղթահարման փորձն ավելի շատ։ Հիմա էս է վիճակը։